Գիգանասարի դեմ սազուգադոբիս սամեորու ուսապճո դատով ամիշեսխը պինպորմացիամիս պեիսբուկ զգարձլդը։ Գիգանասարի դիզգանց խադեպիտ միսի ծամոսվա սամեորու ուսապճո դան իմ որգանիսացիաս ու կավշուր դեպա ռոմելից մեգոբրեպտան Հադարոմ որգանիսացիա սակարտուլու արիկի դեպա պիզինա իվանիշուլիստին ամդը կոմպրոմատ է վիշե գրոյբազ է իկնեպա օրիենտիրեպուլ։ Կանոնի հարեցին աղտեք է բարա էրդմանից սամ է ուրոս ապճոս է Եվրոպը դամ օրգանիսացիիս խենց ունել ու ամագրամ։ Մայնց ռոմ ռեպուտացիաս չրիլի ար միատ գես սամ է ուրոս ապճոսիտու սա� Ավ կլիան այն սակմեշի գատ մովերտով։